Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Աշխատանքային խորհրդակցություն Լոռու մարզպետարանում մարզպետար Թուրն Ալբանդյանն անդրադարձել է նախորդ շաբաթվա ընթացքում կատարված աշխատանքներին, խոսվել է առաջիկա անելիքների մասին, մանրամասները ներկայացվող տեսանյութում։ Աշխատանքային խորհրդակցության առաջին զեկուցողն աշխատակազմի ղեկավարն է, վերջինս ներկայացնում է նախորդ շաբաթ կատարված աշխատանքները ու կազմակերպված միջոցառումների մասին։ Հուլիսի 29-ին կազմակերպված համապետական շաբաթօրյակի արդյունքներն էլ ներկայացնում է մարզպետի տեղակալ Մաքուր Հայաստան ծրագրի շրջանակներում ստեղծված մարզային հանձնաժողովի նախագահ Հովհաննես Թադևոսյանը։ Թադևոսյանը տեղեկացնում է, որ շաբաթօրյակին մասնակցել է մարզի շուրջ 250 կազմակերպություն 13,000 մարդ ու մաքրվել է 120 աղբի տեղամաս։ Աշխատանքներում ներգրավված է եղել 125 տեխնիկա։ Հովհաննես Թադևոսյանը նշում է, որ կատարված աշխատանքներն օպերատիվ կերպով լուսաբանվել են։ Մարզպետների շնորհակալությունը հայտնեց բոլոր այն համայնքներին ու կազմակերպություններին, ովքեր ակտիվորեն մասնակցել են շաբաթօրյակի աշխատանքներին։ Բացի ծառայությունների, նաև լրատվամիջոցների մարզային և համայնքային, բոլորին մեր շնորհակալություն ներկայացնում նորմալ լուսաբանելու։ Օրակարգի հաջորդ կետով մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանը տեղեկացնում է, որ երկրաշարժի հետևանքով անօթևան մնացած ընտանիքների բնակապահովման ծրագրի շահառու ունեցող մարզի գյուղական համայնքներում հանգամանորեն գույքագրումը շարունակվում է կատարվելու, արդյունքներն էլ ներկայացվել են կառավարությանը։ Ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության հաշվապահական հաշվառման բաժնի պետ Արտավազ Բեժանյանի զեկույցն էլ սեփական եկամուտների հավաքագրմանն էր վերաբերում։ Նշվում է, որ խոշորացման ենթակա համայնքներում հավաքագրումը թերի է կատարվել։ Օգոստոսի 1-ի դրությամբ մենք պլանը նախորդ տարվա համեմատ գերակատարել ենք 69%-ով, այս օգոստոսի 1-ի դրությամբ մուտք եղել է 929.2 միլիոն դրամ, անցած տարի եղել է 868 միլիոն դրամ։ Պլանի դիմաց։ Այս տարվա պլանի դիմաց մենք հետ ենք… Հաջողական է պլանը։ 991.3 միլիոն դրամ են ատեսված, մեր գումարը հավաքած 929.2 միլիոն, կատարման տոկոսը 93.7%։ Չհավաքագրված գումարը քանի 62 միլիոն է։ Որից ողի։ Ողի հարկ պլանը 181, հաստացի մուտքը 150, կատարման տոկոսը 82.7%։ Այսինքն 30 միլիոն դրամ։ 31.3 միլիոն դրամ։ Պլանը դիմաց հետ ենք։ Խիստ հետևողական աշխատանքներ իրականացնելու հանձնարարական ստացան փոխմարզպետները։ Սարճապետ 49%, ամենամեծ համայնքներից։ Պետրովկա 44%, Պաղախպուր 45%, Արծնի 41%, Պրիգոլմ 45%, հիմնական բոլորը Տաշիրի տարածաշրջանի համայնքներից են։ Ես մի քանի նշումներ եմ արել, որը նաև անընդունելի է մեզ համար, չի կարող 10-12% հողի գույքի վարձակալության գումարն էլ լինի։ Մարդը եթե իր պարտականությունը չի կարողանա կատարել, այդ համայնքում ի՞նչ ներդրման մասին է խոսքը, ի՞նչ ծրագրերի մասին է խոսքը։ Եթե մարդը ի վիճակի չի պրիմիտիվ պարտականություն կատարի, համայնք ունենք լուրջ ներդրումային ծրագիր ենք անում, այսօր, այլ եղան, մենք թիվը կնայք անպայման, կզանդիկ այդ համայնք ղեկավարի այդ անպայման խոսեք։ Խոսում եմ, պահանջում եմ, որ պետությունը բան չի անում, մենք էլ մեր պարտավորությունները չենք կարող կատարել, գյուղացիները ասում են, ինչ անում պետությունը, որ մենք մեր հարկերը տանք եւ այլ եւ այլ, բայց հիմա լուրջ ծրագիր են անում։ Վերջին տարիներին չեն հիշում, երբ նման ծրագիր եղել է համայնքում, բայց հիմա են իրենց պարտականությունը կատարել։ Ամփոփելով խորհրդակցությունը, մարզի ղեկավարը հանձնարարեց 20-օրյա ժամկետում ամփոփ տեղեկատվություն կազմել վերջին 1 տարվա ընթացքում մարզի համայնքներում իրականացված ներդրումային ծրագրերի վերաբերյալ տնտեսական շարժի մասին, վերլուծություններ կատարել համայնքների զարգացման պոտենցիալ հնարավորությունների մասին, համախմբելով բոլոր մասնագետներին, ովքեր կարող են իրենց լուման ներդնել համայնքների զարգացման գործում։ Բոլոր մեծ ու փոքր համայնքներից պետք է հստակ ինֆորմացիա ունենալ վերջին 1 տարում կատարված աշխատանքների մասին և անելիքների մասին, ախոսքս վերաբերում է նաև ապագային, ով որ մտադրություն ունի։
դի բոլոր կարող ուժերի, չնայեմ նա բիզնեսմենան, չգիտեմ, ուսուցիչանա, բժիշկա, նա չգիտեմ ինչ ոլորտի մասնագետա, եթե կարող ուժա, պետք է նաև գույքագրում կատարեն։ Փորձենք այդ կարող ուժերի գտնենք, այդ կարող ուժերի հնարավորությունները ճիշտ օգտագործենք համայնքի համար։ Խորհրդակցության ավարտին հնչեցին այլ զեկույցներ, մարզի ղեկավարն էլ հանդես եկավ այլ հանձնարականներով։ Անիտ Կարապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Շնորհակում ենք թողարկումը։ Հանգստյան օրերին Թբիլիսիում վերաբացվել է Հովհաննես Թումանյանի տուն-թանգարանը։ Թանգարանը կգործի մեկդարյա դադարից հետո։ Վաչե Մատինյանն է պատմում։ Հանգստյան օրերին Վրաստանի մայրաքաղաք Թբիլիսիում մոտ 100 տարի անց վերաբացվեց ամենայն հայոց բանաստեղծ Հովհաննես Թումանյանի վերջին բնակարանը։ Դավիթ Հաշվիլի փողոցի 18 տանը մեծ բանաստեղծն ապրել է 1909 թվականից մինչմա 1952-ին տան իրերը տեղափոխվել են Երևան, 6 սենյակից 4-ը գրադարանը վերածվել, մյուս 2-ը մնացել են Թումանյանի ժառանգներին։ Չնայած այս տանը չէր գործում Թումանյանի հիմնած Վերնատուն գրական ակումբը, սակայն այստեղ սիրով հյուրընկալվել են Աղայանն ու Կոմիտասը, Շիրվանզադեն, Փափազյանը, վրացի հայտնի գրողներ եւ ուրիշներ։ Նրանք կազմակերպել են գրական զրույցներ, ընթերցումներ, ասուլիսներ, տպագրված եւ անտիպ երկերի քննարկումներ, ուսումնասիրվել են հայ, վրաց եւ համաշխարհային գրականության նմուշներ։ Հովհաննես Թումանյանի անճանաչելի դարձած տան բացման արարողությանը մասնակցել են Մայրաթորի պատվիրակությունը, պետական, քաղաքական եւ հասարակական գործիչներ Հայաստանից, Վրաստանից, Ռուսաստանից, Թբիլիսահայ համայնքի կառույցների ղեկավարներ եւ մտավորականներ։ Հովհաննես Թումանյանի տուն գիտական մշակութային կենտրոնի բացման արարողությունը սկսվել է հայ գրողների եւ հասարակական գործիչների Խոջիվանքի Պանթեոնում, Հովհաննես Թումանյանի շիրիմին ծաղկեպսակի խոնարհմամբ եւ հոգեհանգստյան կարգով։ Վաչե Մատինյան, Մոլորակ, Թբիլիսի։ Լոռու մարզի Ագարակ համայնքում մեկնարկել են Տատիկիս Վարսերը ֆիլմի նկարահանումները։ Ֆիլմում տեղ գտած դրվագները վերհանում են 20-րդ տարի իրադարձությունները մինչև դարավերջ։ Ֆիլմը կերտվում է հիշողությունների հիման վրա եւ հանդիսատեսի դատին կհանձնվի հաջորդ տարի։ Գոհար Մովսյանի անդրադարձը։ Տատիկիս Վարսերը ֆիլմի նկարահանումներն սկսված են, թեև նկարահանման վայրի ընտրության հարցում դժվարությունների առջև են կանգնել, բայց վերջնական ընտրությունը կանգ է առել Լոռու մարզի Ակարակ գյուղում գտնվող կղմին դրետանիքով այս տան վրա։ Մարինե Զաքարյանի Տատիկիս Վարսերը ֆիլմը Պարալեքս ֆիլմ կինոընկերության 4-րդ լիամետրաժ կինոնախագիծն է։ Ֆիլմի հիմքում ռեժիսորի Տատիկի հուշերն են 14-ամյա պատանու Դանիելի կյանքի պատմության մասին։ Պատմություն, որտեղ կյանքը պարտադրում է իր օրենքները։ Առհասարակ ֆիլմի կերպարները ամբողջական են, ազդեցիկ ու ազնիվը կրող, ասում է ռեժիսորը, եւ ֆիլմը կարճ բնորոշում այսպես. ազնիվ պատմություն, ազնիվ մարդկանց մասին։ Տատիկի հիշողությունների, պատմած պատմությունների պատառիկների հիման վրա հավաքել ենք, իրեն տենց գեղարվեստական պատումի ամբողջականություն ենք տվել։ Պատմությունը ընտանեկան սագայի ձևով, ընտանեկան ասքը ձգվում 17 տարի, կերպարները սկսվում որ պատմության սկզբում կերպարները։ Պատմության սկզբում կերպարները երեխաներ են, հերոսը 14 տարեկան, հաջորդ եղբայրը 12 և կրտսերը 6, և երբ որ տարիներ են անցնում, իրենք մեծանում են, այսինքն երեխաները բնականաբար ոչ պրոֆեսիոնալ մասնակիցներ են մեր ֆիլմում, բայց շատ լավ երեխաներ ունենք, աշխատել ենք ինչ-որ նմանություն ունենան մեծ տարիքի դերասաների հետ։ Ի վերջո այս ֆիլմը ուղիղ իր մեջ ուղիղ տենց գծով դուք սյուժեում չեք տեսնում, բայց իմ համար հիշողությունը պահպանելու, չմոռանալու ուղերձ ունի։ Ես կուզեմ, որ ոչ մի բան չմոռացվի, և հիշատակները պահպանվեն, և տները պահպանվեն, և փողոցները, և մարդկանց մասին հիշատակը չմոռացի, որտեվ ես օրինակ ասում եմ, իմ տատիկի մայրիկն է այստեղ ամենամեծ սեր իմ գծով շարունակողը, ես իր մորանունը արդեն չգիտեմ, այսինքն մենք շատ հեշտ ենք մոռանում, իսկ պետք է հիշել, պետք է փայփայել, և այն մարդկանց հիշատակով շնորհիվ մենք ապրում ենք, և այն աշխարհի, և այն միջավայրի, և այն տների, ովքեր մեզ ապաստան են տալիս, մեզ սիրում փայփայում են այս կյանքի ընթացքում, նրա մասին ենք նկարում։ Նկարահանումներն ընթանում են աշխատանքային գրաֆիկին համաձայն, ասում է բեմադրող օպերատոր Միհրան Ստեփանյանը։ Նրա խոսքով ֆիլմում ներգրաված թե պրոֆեսիոնալ և թե սկսնակ դերասանները, չնայած լարված աշխատանքային գրաֆիկին, խաղահրապարակում պահպանում են ներդաշնակ մթնոլորտ։ Դե քանի որ կինոն մի քիչ խիստ արվեստ է, խիստ է մոտենում այդ հարցերին, գրաֆիկ, պատասխանատվություն,
Այդ ամենը նախապես պլանավորված, նախապես արդեն պայմանավորված աշխատանք է, դրա պատճառով ամեն ինչ ընթանում է հարթ, առանց պրոբլեմների, առանց խոչընդոտների. Շատ դեպքերում մի քիչ խանգարում է աշխատանքին երեխայի փոքր լինելը, ներկապայում ենք ունենք փոքր երեխաներ, ովքեր խաղում են մեր ֆիլմում, և թեթև ընդհատումներ մենակ երեխաների պատճառով, որովհետև դե հոգնում են։ Ուզեի, որ մեր երկրում շատ նկարվեր ֆիլմեր, այսպիսի ֆիլմեր ու առասարակ ֆիլմեր, որոնք ունեն էսթետիկա, որոնք ունեն գույն, լույս, ունեն լավ դերասաններ։ Կինոն առանց կոմերցիայի չի լինում, բոլորս դա գիտենք, բայց կինոյի մեջ ինչքան շատ է լինում էմոցիան և էսթետիկան, ինձ թվում է դա ավելի դաստիարակչական, ավելի քարոշչական երևույթ է դառնում, քան պարզապես հաճույքի համար նայել և մոռանալ հաջորդ օրը։ Էլեն Գյուլումյանն ընդամենը 6 տարեկան է, ինչպես ինքն է ասում, պատմում է ռեժիսորի տատիկի մասին ֆիլմում մարմնավորելով Անահիտի կերպարը։ Նկարահանումներին մեծ ոգևորությամբ ու հետաքրքրությամբ է մասնակցում, ասում է կցանկանար հետագայում ևս ֆիլմերում նկարահանվել։ Ինձ համար շատ հետաքրքիր եղավ, թեկուզ շատ երկար տևեց, բայց շատ հավես էր, ու շատ հետաքրքիր էր։ Դերասան Սոս Ջանիպեկյանը ֆիլմում մարմնավորում է Դանիելի կերպարը մեծ տարիքում, ասում է կերպարի հետ որոշակի ընդհանրություններ ունեն։ Առհասարակ որպես դերասան աշխատում եմ իմ իրական կյանքից փոխարինող զգացումները բերել նկարահանման տաղավար, որպեսզի կերպարը լինի իրական, անկեղծանում է Սոսը։ Հոգատարություն եղբայրների նկատմամբ կտրուկ որոշումներ կայացնելու կարողություն իրավիճակին միշտ տեր լինելու սկզբունք, բոլոր պարագաներում առաջնորդվել սրտի մտոք չունենալով տաբուներ, այլ առաջնորդվել սեփական արժե համակարգ սեփական սկզբունքներով։ Սրանք էլ հենց միավորում են Սոսին ու ֆիլմում կերտած իր հերոսին։ Ինքը շատ ինտրովերտ մարդ է, շատ ինքնամփոփ, իր ներքին արժեքներով, իր ներքին արժեքային համակարգով, ու արտաքին աշխարհը, ու արտաքին աշխարհի ստեղծած կարծրատիպերը, արժեքային համակարգը իրան բացարձակ չի հետաքրքրում, իսկ դա ինձ համար դժվար է, որովհետև ես դերասան եմ ու հանդիսատեսը, հերոստատիտողը, մարդիկ, ովքեր իմ շրջապատն են, միշտ կարևոր եղել իրենց կարծիքը ինձ համար, մենք դերասանի մասնագիտությունը հենց մարդկանց համար։ Դրա համար այդ շատ մյուս բևեռում եմ ես կանգնած ու շատ դժվար պետք է գամ մտնեմ Դանիելի մաշկի տակ, հերոսիս անունը, որ կարողանամ լինել այնպիսին, ինչպիսին ինքն է, որ ոչ մի բան չի հետաքրքրում, ոչ մեկի կարծիք չի հետաքրքրում իր համար, եթե ինքը միայն պատասխանը տալիս իրան ու իրան կարա դատի միայն ինքը։ Շատ դժվար կերպար է, որովհետև պատանեկություն, մանկություն, ծնողների կորուստ, աչքի առաջ ծնողների սպանություն, դրանից վերափոխում, սիրահարվել եղբոր կնոջը, մի խոսքով հակազդող ուժերը ու արգելքները շատ են, իրացանկությունները դրանցից ավել, ու վերջում վերափոխվում, գնում դեպի ուրիշ աշխարհ, վերափոխվում, ընկնում դեպի, կարելի ասել, հանցագործի աշխարհ, որտեղից նոր ուզում է վերադառնալ ընտանիք։ Մի խոսքով շատ դժվար կերպար է։ Տատիկիս Վարսերը ֆիլմը 1900-ականներին Հայաստանի գյուղերից մեկում տեղի ունեցած մի ընտանիքի պատմություն է, էպիկական դրամա, որի գործողությունները ձգվում են 3 տասնամյակ։ Ֆիլմը համատեղ արտադրությունը Բուլղարիայի և Ռումինիայի հետ, այն էկրան կբարձրանա հավանաբար արդեն 2018 թվականի վերջին։ Միջազգային կինոնախագիծը աշխատում են հայ և բուլղարացի մասնագետներ ֆիլմի վրա։ Բավական երկար նախապատրաստական շրջան են կանցել ֆիլմը զարգացելը մի շարք եվրոպական ֆիլմերի զարգացման ծրագրերով, մինչև որ սկսել ենք արտադրությունը։ Նկարահանումների մեծ մասը, գրեթե ամբողջ բոլոր նկարահանումները անցկացվելու են Լոռիում, Լոռու մարզում, ունենք փոքր հատված Բուլղարիայում, որովհետև այնտեղ նույնպես ֆիլմը շատ սպեցիֆիկ պատմական ֆիլմ է, ու մենք խնդիր ունենք վերականգնելու պատմական իրականությունը, պատմական ճշմարտությունը, պատմական հավաստիությունը, այդ պատճառով բավական երկար նախապատրաստական շրջան ենք անցել հագուստներից, կենցաղային մանրամասներից սկսած, Փառք Աստծո հնարավոր եղավ հենց Լոռիում գտնել, գրեթե բոլոր մարզերում անենք եկել, բայց ռեժիսորի մտահղացումը, կղմինդրի տանիքի հետ կապված, պատմական արժեքներին
նուրբ վերաբերվելու հետ կապված, այդ կտանք էստեղ շատ հեշտ է այստեղ նկարումներ անցկացնելը, որովհետև գիտեք մեծ սեր կա բնակչության կողմից կինոյի հանդեպ, պատրաստ են, շատ մեծ պատրաստակամություն են ցուցաբերում, օգնում են, այդպես եղել է միշտ, բայց այս վերջի շրջանում այդ մի տեսակ կորել էր, փառկացու լոռու մարզում այդ պահպանվել է այստեղ։ Կարում ենք Ակարակ գյուղում շատ հյուրընկալ հյուրասեր մարդիկին, շատ հանգիստ պայմաններում, շատ դժվար պայմաններում, բայց շատ հանգիստ աշխատում ենք։ Տատիկիս Վարսերը ֆիլմի նկարահանումներին աջակցում է մշակույթի նախարարությունը իդեմ ազգային կինոկենտրոնի։ Ֆիլմի ստեղծագործական թիմն այժմ մեկ ցանկություն ունի՝ պատկերի տեսքով ստանալ այն, ինչ ցակել եւ ծավալվում է մտքում։ Իսկ որպես ֆիլմ արտադրող ղեր նպատակը հայկական արտադրության ֆիլմով միջազգային շուկա մուտք գործելն է, ինչն էլ կապահովի շահութաբեր ֆիլմ արտադրություն։ Արտադրել տեխնիկական առումով անթերի, իսկ բովանդակային առումով համամարտկային ֆիլմեր, որոնք կներկայացնեն ազգայինը, բայց եւ հետաքրքիր կլինի նոտարերկրացիների համար։ Հաջողության հասնելու լավագույն գրավականն է, համոզված է ֆիլմի ռեժիսորը։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Ակարակ։ Այժմ մեկ մարզական լուր Վանաձորի քաղաքապետանում պարգևատրվել են Եվրոպայի առաջնությունում լավագույն արդյունքներ ցուցաբերած մարզիկներն ու նրանց մարզիչները։ Առավել մանրամասն ռեպորտաժում։ Վանաձորի քաղաքապետարանում կայացավ Վանաձորի մարզիկների եւ մարզիչների պարգեւատրման արարողությունը։ Համայն կապետարանը պարգեւատրեց այն մարզիկներին, ովքեր այս տարի Եվրոպայի առաջնությունում տարբեր մարզաձևերում ցուցաբերել են լավագույն արդյունքներ։ Վանաձորը միշտ դեռևս խորհրդային ժամանակներից համարում է մարզական մեծ հաջողությունների քաղաք։ Մեր այսօրվա մարզիկները նույնպես շարունակում են այդ ավանդույթները եւ պարբերաբար մենք անդրադառնալու ենք իրենց հաջողություններին, պարբերաբար մեր ունեցած հնարավորությունների սահմաններում աշխատելու ենք, օգտակար լինենք։ Մոտ երկու տասնյակ մարզիկների քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը հանձնել շնորհավորագրեր, իսկ նրանց մարզիչներին շնորհակալագրեր։ Վերջինս արժանացան նաեւ դրամական պարգևների։ Գեցեք հայոց մեր մարզիկներ, ով հարապանց մեր մարզիչներ, աստված լինի թիկունքին ձեր։ Գեցեք հայոց մեր մարզիկներ, ով հարապած մեր մարզիչներ, աստված լինի թիկունքին ձեր։ Անդրադառնալով սպորտի զարգացմանը, Մամիկոն Ասլանյանը նշեց, որ համայն կապետարանը անում է հնարավոր ամեն բան, որպեսզի մարզիկները մարզվեն ավելի լավ եւ հարմարավետ մարզադպրոցներում։ Ինչ վերաբերում է բարձր ցուցանիշներին, հույս ունեմ, որ խրախուսման ման միջոցառումները այլ ավելի կոգևորեն ավելի բարձր ցուցանիշներ գրանցելու համար։ Մեր ծրագրերի մեջ ներառել ենք հնգամիա զարգացման, միջերկ մարզադպրոցների եւ մարզական օջախների վերանորոգման աշխատանքներ։ Հուսով եմ մարզիկների համար նույնպես խթան կհանդիսանա, որ իրենք պետական համայնքային իշխանությունների ուշադրության կենտրոնում են եւ նաեւ մեզ համար էլ մեծ պատիվ է Վանաձորի անունը եւ Հայաստանի Հանրապետության անունն ու հիմնը կամ դրոշը հնչեցնել կամ բարձրացնել տարբեր մարզական ակցիաներում։ Համայնքապետարանից վստահեցին, որ նման խրախուսական միջոցառումները իրականացվելու են պարբերաբար եւ ուշադրության կենտրոնում են պահվելու բոլոր ոլորտներում Վանաձորը եւ Հայաստանը լավագույնս ներկայացրած վանաձորցիները։ Փաշամատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Դե ինչ, այսքանով մեր լրազամբյուրում սպառվածը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում հաջողություն։